Ձեր կարծիքով ինչու Ալիևը մերժեց Հայաստան գալու հրավերը, երբ Փաշինյանը պնդում է, որ Դա խաղաղություն դուք ձեր կարծիքով ի՞նչ պիտի լիներ, դուք որտեղի անձնավորություն եք, ձեր արմատները որտեղից են։ Վանից են։ Ահա, այ այն տարիներն էլ նույն ձևի այ տենց եկել են էս գյուղեն, ասել են քեզ ամեն ինչից զրկում ենք, հարկից բանից, նրանց որ հորդեն ձեր չտաք, ձեզ բան չենք ասում։ Ու տենց կամաց կամաց կոտորելով էլ Ադրբեջանի կեսից շատը հայություն ա եղել։ Այն ժամանակ թուրքերը հայերի հետ շատ սենց ինտերվալով էին, կոպտություններ բան չկա։ Բայց մեծ պատերազմից հետո, որ այդ Ալիևն էլ հելավ սկսեց քննադատել, նրանք դպրոցներում սովորցնում են երեխեքին, որ հայերը մեր թշնամին են։ Պետք է հայերից զգուշ լինես։ Բայց խաղաղություն է։ Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ հաստատվել է Մի խաղաղությունը։ րոպե լսի։ Հիմա ուզում ես ես ասեմ, այնտեղ ձրի շենք եմ սարքում, կգաք ստանաք։ Տենց հա, տես դու պետք է տվյալ մարդկանց հետ համերաշխությունը ստեղծես, կապ լինի։ Կապ չկա։ Հիմա այն մեկը հելլա գնացել Ամասիայում, ասում է, սա իմ ծննդավայրն ա եղել, ես ուզում եմ։ Բա Ադրբեջանի 99%-ը հայեր են եղել ու գրագետ։